Ես Խաչատուր Ազիզյանն եմ, նկարիչ։ Ծնվել եմ Երևանում, մայրս բանասեր էր, հայրս գեղանկարիչ էր, Սուրեն Ազիզյանը։ Հորս տվել էին մի արվեստանոց, որպես պատերազմի հաշմանդամ, և շատ եմ եղել ընդեղ, և ընդեղ գալիս էին դեմ միություններ նկարիչների, բոլոր նկարիչներին ծանոթ եմ եղել փոքրուց, և այդ միջավայրը ինձ և հուզում էր, և դրդում էր։ Նախքան կրթությունը հորս հետ միշտ գնում էին նկարելու, 11 տարեկան հասակում ահագին նկարներ եմ արել։ 8-րդ դասարանը ավարտելուց հետո որոշեցի գնալ գեղարվեստի ուսումնարան, Թերլեմեզյանի անվան հանրահայտ ուսումնարան։ Իմ տարիքի, իմ կուրսի տղաներով հատկապես ձևավորվել ենք ուսումնարանում, այդ տարիքն էր երևի։ Սիրում էինք իմպրեսիոնիստներին, բայց մեռնում էինք, կժվում էինք կլասիկ նկարիչներից, Ռեմբրանդ, Վելասկես և այլն։ Ընդունվեցի գեղարվեստա թատերական էր այն ժամանակ կոչվում, ինստիտուտի գեղանկարչական բաժինը։ Դա էլ ավարտելուց մի քանի տարի մասնակցելով նկարիչների միության ցուցահանդեսներին, անցա նկարիչների միության շարքերը։ Իմ մոտ տարբեր է եղել պորտրետներ, կոմպոզիցիոն աշխատանքներ հիմնականում, պեյզաժներ, սյուժեները շատ տարբեր ա եղել։ Ցուցադրվել եմ շատ քաղաքներում, շատ երկրներում, Ֆրանսիայում էր 92-3 թվերներ 2 անգամ, Ֆիլադելֆիայում։ Ամենակարևորը եղավ 2014 թվին ստեղ Երևանում, նկարիչների միությունում, 16 թվին նույն ցուցահանդես Ստեփանակերտում բացեցինք, շուտով էստեղ են բացում, և իմ ասելիքը նաև լինելու, որ ես ուզում եմ առաջի հերթին ես ինքս ինձ տեսնեմ, ճանաչեմ։ Կա ինքնուս արվեստ և կա պրոֆեսիոնալ արվեստ։ Ղեկավարությունը, մարդիկ պիտի դաստիարակեն ժողովրդին, երեխաներին այնպես, որ տարբերեն իսկական արվեստը որն է։ Արվեստը ունի առաքելություն իհարկե։ Նա կրթում է մարդուն, տանում է դեպի առաջ։ Առանց արվեստի, առանց մշակույթի չկա կյանք, ես այդպես եմ դատում։ Հաճախ ասում են մուսաս եկավ նկարեցի, այդպես բան չկա իմ կարծիքով։ Կա սիրտ, կա ուղեղ և ձեռք։ Կան նկարիչներ, որոնք միայն ուղեղ ունեն, ձեռքել ունեն, բայց սիրտ չունեն, դա արդեն զիջում է։ Այդ երեքը միասին պետք է լինեն, իսկ ամենակարևորը ես չասեմ վարպետությունը, բայց ամենակարևորը սիրտն է։ Երբ խոսում են երկրի մասին, ես միշտ պատկերացրել եմ, որ ավանգարդը նրա դրոշը, դա մշակույթն է, արվեստը, ով արհամարում է մշակույթը, նա չի ունենում ավանգարդ և տուժում է ամեն տեղ։ Արվեստը, մշակույթը, առանց դրա գրականությունը չկա կյանք, որտև դա է ճանապարհը դեպի արևը։